Լեդրիան, հայրը ազատ Արցախ չեն ուզում։ Մենք ինչու ուզենք։ Խորհրդարանի ստորին պալատում Ֆրանկ արտգործնախարար Լեդրիանի ելույթը լրիվ չենք մեջ բերում։ Դա շարաչյուն ապտակ է հայ էլիտային և միաժամանակ հարց հայ հանրությանը. Սա ձեր էլիտան է։ Ասամբլեա Նացիոնալի դեկտեմբերի 3-ի որոշումը, այդտեղի պարլամենտական քննարկումները և ավելի վաղ Բելգիայի օրենսդիրների բանաձևերը ծայրահեղ պարզություն մտցրեցին Արցախյան հարցի մեջ։ Ֆրանկն ու բելժը բաց տեքստով հայերին ազատություն են քարոզում, ռուսը նույնպես բաց տեքստով անազատություն։ Ճշմարիտ լինելու համար նշենք, որ ռուսն էլ նախքան հուզիչ «սիրեք զենի կողոսը ձեր» ճիշտ է անցյալ վաղակատարով, բայց ևս ազատության քարոզ կարդաց մեր գլխին։ Հայը անհողդողդ է, չենք ուզում խազեին, էլի բազա ենք ուզում, որ սպասարկենք ու թավ մտրակ։ Ի պատասխան արևմուտքի ուղիղ և աներկբա դիմումների, Մոսկովյան խամաճի կառավարությունը և Մանուկյանի ըստ սահմանման նույնքան կամ ավելի խամաճիկ ընդդիմությունը հայ ժողովրդի անունից գրում են ինքնասպանի հրաժեշտի երկտող, գերադասեցինք Մերնել Ստրուկ։ Հայ էլիտան գերադասում է ստանձնել ռուս կամ ցանկացած այլ օտար ստրկատիրոջ կատարածուի դերը և կայսերական 30 դահեկանի դիմաց քշել հոտի նոր բաժինները դեպի երկդարյա սպանդարանի։ Կյանքի թույլ հազիվ նշմարվող ազդակ եղավ ժամանակին, թերևս Արտուր Վանեցյանի միտքը քաշաթաղում և քար վաճառում պաշտպանություն կազմակերպելու և կապիտուլյացիան չստորագրելու մասին, թե իշխող խմբակը, թե Մանուկյանի ընդդիմությունը մտադիր չեն դեպի անկախ Արցախ գետ մեկ քայլ կատարել, նման քայլի համար մեկի տրամադրության տակ է մի ամբողջ խորհրդարան, մյուսի ընդարձակ և բարեկարգ հրապարակներ։ Կհնչեն Արցախի անկախության աներկբա կոչերը որևէ տեղից։ Առայժմ կան միակ ռազմավարական դաշնակցին սիրելու և դրա թերադրած կապիտուլյացիան անվերապահ պաշտպանելու մանտրաները և մերսիները։ Երկրի նախագահին էլ հարցնող չկար, բայց նա էլ շտապեց կապիտուլյացիայի համար ժպտերես մի մերսի ասել, իր չիմացած կապիտուլյացիայի։ Այս ընթացքում անակնկալ պարտությունից և դավաճանների դեմ սկզբունքային պայքարի զավեշտական նմանակումից համրացած հանրությունը ի վիճակի չէ նույնիսկ դույզն կողնորոշվել այսպես կոչված քաղաքական դասի վարկի հանգամանքների մեջ։ Մինչդեռ կողնորոշվելու առանձնապես բան էլ չկա, մնացել է հայ ժողովրդի և հայրենիքի մի փոքր բաժին ու կադաշտապ էժանով տարող խնդիր։ Գնորդ կա, վաճառող էլ պետք է գտնվի։ Քաղաքական բեմի վրա ցատկոտող ապաշնոր միմոսները այս տենդերի մասնակիցներն են, ով ավելի էժան կծախի հայրենիքը, նա էլ կշայի տենդերը, կստանա իշխանության մոսկովյան դաբրոն։ Սա է մեծ և փոքր հրապարակներում, նաև մեդիա ասպարեզում կավենական ու սերիալական հիմքի ցիրողական քյանդրվազության ողջ իմաստը։ Կոմիտեական նավթալինից հանած քաղաքական ֆիգուրը անշուշտ վառ հուշեր կարտնացնի ավագ սերնդի շրջանում, էլ ավելի էժանագին դարձնելով մեծապետական հպատակության զազրելի մրցույթը։ Հիշեցնենք, 1996-ին ընդդեմ Լևոն Տեր-Պետրոսյանի նա արևմտամետ մարտիկ էր, այնուհետև սերժական թոշակառու հանրային խորհրդում։ Տեղի ունեցողը ավելի ընդհանուր պատկերացնելու համար պետք չէ բարդ աշխարհաքաղաքական սխեմաներ գծել։ Բոլորվում է հայության սպառման վերջին ավարտական շրջանը։ Այն սկսվեց 200 տարի առաջ ցարիզմի Կովկաս և առաջավոր Ասիա գալով, երբ Իլիչի բնութագրմամբ ժողովուրդների ռուսական բանտում հարավային գողտրիկ մի խուց կառուցվեց։ Շրջանը ընդհատվեց 1988-ին կոմունիզմի գնալով, ընթացքում ռուսների հետ մրցող հայասիրության արևմտյան դրսևորումներ նույնպես տեսանք, վերջինը 1923-ին Լոզանում։ Հիմա սակայն նորից ռուսի գալստյան ճիքերի ականատեսնենք, բնականաբար նորից հայի արյան, հայերի տան կորստյան և պղծված եկեղեցիների լավրովյան տեսքով։ Հենց այս ստրկատիրոջն է ընտրել հայ քաղաքական էլիտան։ Այո, այդ տգետները մեր վերնախավն են։ Անդադար կոտորածները ու պատերազմները ավաղ անխնատ անում են ժողովրդի ծոցում աճած ոգու, մտքի և ձեռքի շնորհքի ամենափայլուն մարգարիտներին։ Հայրենիքի ազատության համար 5000 զավակների կորստյան իրականում բազմապատիկ ավելի պատրաստ հանրությունը իր ասելիքն ունի մոսկովներ վազվզող, երբեմն չհասնող քաղաքական շուրուխին։ Խաղաղ դիմադրության և այդ իսկ պատճառով էլիտայի համար սարսափելի շատ ձևեր կան։ Այս պահին լավագույնը կանչովի թամաշաների հրապարակներն են, կապիտուլյացիայի բարելավման, Ռուսաստանով փրկվելու դեմագոգիայով երկրորդ պետական լեզվի, ռուսական դպրոցների, Կիրիլյան Այբուբենի, դեբիլացնող վրենա ծրագիր տեսնելու երթում կերած պարտիականների դրոշակակիր խրողտ շարասյուներով։ Պարզապես դիտենք խեղ կատակությունը,
գուցե բեսմերտնի պոլկն էլ բերեն, դիմադրության խաղաղ քայլեր դեռ կլինեն անպայման։ 16-17 կուսակցությունների թամաշան Ազատ Արցախին իրական Հայաստանի կողմը քվեարկելը կդառնա։ Պարտիաներից մեկը, որ 0 համարում ունի, դեռ անտեր է դառնալու լիդերի հեռանալով։ Ինքնամերկացման թամաշաները երկդարյա կոտորածների շրջանից դուրս գալու թերևս վերջին հնարավորությունն են։ Քվեարկությունը հոգուտ Ազատ Արցախի, Ազատ Հայաստանի Ժակ Իվլեդրյանին չէ, որ հարկավոր է, մեզ է պետք։ Ռուսին հորթի երկդարյա նվիրման սնանկությունը ակնելև է։ Հստակ պետք է արտաբերենք ինքներս մեր ականջներին։ Մենք գերադասում ենք մեռնել ազատ, քան մեռնել ստրուկ։ 5000-ը իրենց ընտրությունը կատարեցին եւ հիմա լուրը մեզ են նայում, քանզի դա հանուն մեզ կատարեցին։ Նայենք գծվող նոր սահմաններին, ընտրությունը շատ պարզ է։ Նույնիսկ ստրուկի կյանք մեզ ոչ ոք այլևս չի խոստանում։ Այս պարզ ընտրությունն է, սակայն կյանքի միակ իրավունք տվողը։ Այս ընտրությամբ ազատ պետությունը ինքը կծնվի։ Պարզ մարդիկ, պարզ զրույցներով, պարզ հետևությունների կգան և կբարձրացնեն հոյակերտ Վեմերը 5000-ի գծած արնաշաղախ հիմքի վրա, կամ ուրիշները կբարձրացնեն։Ակրորակրիվ հայկական կյանքերի և տարածքների հաշվին, ինչպես դուրս գալ ողբերգական ցիկլից։ Ֆրանսիայի ազգային ժողովի ստորին պալատը ևս ընդունեց Արցախի անկախության ճանաչման մասին բանաձև և համապատասխան քայլի հորդոր հղեց գործադիր իշխանությանը։ Ֆրանսիայի գործադիր իշխանությունը, սակայն դատելով արկայելողություններից և հայտարարություններից, չի պատրաստվում շտապել այդ հորդորը ընդունելու հարցում։ Դրա մասին վկայեց նաև 3 համանախագահ երկրների հայտարարությունը, որը տարածվել է նախորդին։ Այդուհանդերձ, քաղաքական ակտը առկա է, և հարցը առնվազն խորհրդարանական մակարդակում բերվել է օրակարգ։ Ավելին, Ֆրանսիայի խորհրդարանը այդ իմաստով մի կողմից հավելյալ խաղակարդ է տվել գործադիրի համար, մյուս կողմից նաև ստեղծել նախադեպ այլ երկրների առումով։ Կմիանան արդյոք այլ երկրներ Ֆրանսիային ու Բելգիային, առավել ևս, որ Մինսկի խմբի համանախագահ Ֆրանսիայից բացի մյուս համանախագահ ԱՄՆ-ն ևս ակնարկում է կարգավիճակի հարցի մասին, նշելով, որ պետք է լինի լիարժեք կարգավորում, նոյեմբերի 9-ը կարգավորում չէ։ Կասկածից գրեթե վեր է, որ իրական քաղաքականության ռեժիմում Ֆրանսիան ու ԱՄՆ-ն չեն խանգարել Ռուսաստանին և Թուրքիային, Կովկասում նրանց խոշոր հաշվով թողնելով մենակ։ Տեսակետները, թե ունեին առաջարկ, բայց Նիկոլ Փաշինյանը կամ Զորաբ Նացականյանը չգնացին Ժնև, այլ գնացին Մոսկվա, թերևս չեն արտացոլում խնդրի խորքային էությունը։ Դրանք թերևս Հայաստանում շրջանառվող հայտնի ընդդիմադիր թեզի հայելային արտապատկեր են, թե Նիկոլ Փաշինյանը փչացրեց Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունը, և դրա համար էլ Ռուսաստանի Դաշնությունը բավարար չօգնեց։ Ռուսաստանը, ԱՄՆ-ն, Ֆրանսիան համաշխարհային ուժային կենտրոններ են, որոնք առաջնորդվում են շահերով, այդ շահերի առաջնահերթության գնահատումով։ Ըստ այդմ, որևէ տեղում միջամտելու անհրաժեշտության պարագայում նրանք գտնում են միջամտելու ձևեր և մեխանիզմներ։ Եթե, օրինակ, ԱՄՆ-ն որոշում էր խանգարել Թուրքիային և Ռուսաստանին հերթական անգամ Կովկասը բաժանելու հարցում, ապա ԱՄՆ-ն իր միջամտության հարցը իրական քաղաքականության ռեժիմում չէր թողնելու Նիկոլ Փաշինյանի գնալ չգնալու վրա։ Ռուսաստանին ու Թուրքիային թողել են մենակ, այսպես ասած, ակրորակրվի։ Այլ հարց է, որ Հայաստանը տարիներ շարունակ, այդ թվում հետ հեղափոխական երկամյակում, չի հասել բավարար արդյունքի, որպեսզի արևմուտքը թույլ չտա ռուս-թուրքական ակրորակրիվ հայերի կյանքերի ու տարածքների հաշվին։ Ռուսաստանին ու Թուրքիային թողել են, որովհետև վստահ են, որ ինչպիսին է լինել պատերազմի արդյունքը, միևնույն է, դրա հետագա սպասարկման հարցում տնօրինողը լինի Թուրքիան, թե Ռուսաստանը, ի վերջո հայաց կհարելու է արևմտյան աջակցության։ Ռազմավարական իմաստով Ռուսաստանի Դաշնությունն էլ, Թուրքիան էլ կախված են լինելու ԱՄՆ-ի հետ գործակցության աստիճանից։ Ի դեպ, հատկանշական է, որ Էրդողանը արդեն ջանքեր է գործադրում Բայդենի վարչակազմի հետ ջերմացման ուղղությամբ։ Ռուսաստանը փորձելու է մրցակցել, ինչն արդեն իսկ արտահայտվեց նախորդին ՀԱՊԿ վերաժողովի ամփոփիչ հայտարարությամբ, որտեղ կա ՆԱՏՕ-ի հետ համատեղ հանդիպումների կոչ։ Այդ ֆոնին Արցախի կարգավիճակի հարցը դառնում է արդիական, իր հերթին դիվանագիտական քաղաքական աշխատանքի դաշտ բացելով Հայաստանի համար։ Բայց այդ աշխատանքի համար պետք է սուբյեկտային Հայաստանը, ինչը մեղմ ասած խնդիր է նոյեմբերի 9-ից հետո, ով և ինչպես կարող է լուծել Հայաստանում սուբյեկտության վերականգնման հարցը, որովհետև այդ առումով առայժմ իշխանությունը ընդհանուր հայտարարություններից բացի չի անում ոչինչ,
իսկ ընդդիմությունն էլ իշխանապահության պարզունակ մեխանիզմից բացի չի առաջարկում բովանդակային այլ բան։ Ինչ համաձայնություն է ձեռք բերել Մոսկվան, Երևանում եւ Բաքվում նոեմբերի 21-ին։ Այս ինչ վիճակ է։ Ռուսաստանի ԱԳՆ խոսնակ Մարիա Զախարովան հայտարարել է, որ դեկտեմբերի 7-ին Մոսկվա կայցելի Հայաստանի արտաքին գործերի նոր նախարարը, որը Սերգեյ Լավրովի հետ կքննարկի հարցերի լայն շրջանակ։ Զախարովան նշել է, որ Լավրովը ու Արայվազյանը կքննարկեն մասնավորապես նոեմբերի 9-ի Եռակողմ համաձայնագրի իրականացման հետ կապված հարցեր։ Անկասկած հատուկ ուշադրություն կհարկացվի Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի առաջնորդների նոյեմբերի 9-ի հայտարարության իրականացմանը, շեշտը դնելով մարդասիրական աջակցության ցուցաբերմանը, ենթակառուցվածքների վերականգնմանը, տրանսպորտային միջանցքների ապա արգելափակմանը, այլ թվում համաձայնությունների համատեքստում, որոնք ձեռք են բերվել նոյեմբերի 21-ին Երևան և Բաքու ռուսական միջգերատեսչական պատվիրակությունների այցի արդյունքներով, հայտարարել է Զախարովան։ Ինչ պայմանավորվածությունների մասին է խոսքը, որ ձեռք են բերվել նոյեմբերի 21-ի արդյունքներով։ Ընդհանրապես նոյեմբերի 9-ի Եռակողմ համաձայնագրի իրականացման հետ կապված հարցերը ավելի շատ են, քան պատասխանները, մասնավորապես կապված օրինակ Հայաստանի և Ադրբեջանի սահմանների դեմարկացիայի, գերիների փոխանակման, հաղորդողիների բացման հետ։ Այդ իմաստով համաձայնագիրը ոչ միայն չի կատարվում, այլ ակնառու են այն խախտումները, որը թույլ է տալիս Ադրբեջանը, սկսած ռազմագերիներին նվաստացնող տեսանյութերից և նրանց հանդեպ անմարդկային վերաբերմունքից, մինչև ադրբեջանական զինվորականության համդուգն գործողություններ Հայաստանի պետական սահմանի ուղղությամբ։ Առ այսօր պարզ չէ սոտքի հանքի լիարժեք աշխատանքի հեռանկարը։ Ադրբեջանցիները երեկ այցելել են Սյունիքի մարզի տեղ համայնքի սահման։ Կասկած չկա, որ կլինեն նորանոր այդպիսի այցեր այդ ուղղություններով։ Ի պատասխան դրա պետք է լինի արձագանք Հայաստանի կառավարությունից, սակայն այդ արձագանքը չկա։ Ըստ ամենայնի, Հայաստանի կառավարությունը իր հերթին արձագանքի է սպասում Ռուսաստանից, և Լավրովը դեկտեմբերի 7-ին Արա Այվազյանին պետք է ասի, թե ինչ պետք է անել ինչպես։ Հայկական կողմը բացարձակապես կաթվածահար է սեփական իրավունքների շահադրման հարցում, թողնելով տպավորություն, որ պատկերացում չունի այդ իրավունքների շրջանակից, և դրանք սահմանվում են ռուս-թուրքական կամ ռուս-ադրբեջանական պայմանավորվածություններով։ Ավելին, նախորդ շաբաթ Ալիևը հայտարարում էր անգամ Հայաստանի տարածքով դեպի Նախիջևան միջանցքի գաղափարի մասին, բացարձակապես անտեսելով Հայաստանի գործոնը։ Ի վերջո, ով և երբ է Հայաստանի հանրությանը հստակ շարադրելու, թե նոյեմբերի 9-ի համաձայնագրով, ինչպես նաև դրա այսպես ասած տրամաբանության շրջանակում, նոյեմբերի 21-ին Երևան և Բաքու Ռուսաստանի Դաշնության պատվիրակության այցով ինչ պայմանավորվածություններ են նախատեսված, ինչ ժամկետներում, ինչ պարտավորություններով, բացի 3 տարածքները Ադրբեջանին հանձնելուց, որ նոյեմբերի 9-ի համաձայնագրի իրականացման ըստ էության միակ օրինակն է։